Solo recuerdos. On peut réparer. No lo que murió. Je t'aime encore. Yo también, pero no basta. Սիրում եք ձեր աշխատանքը։ Շատ։ Ինչքան գումար է ձեզ անհրաժեշտ երջանիկ ապրելու համար։ Գումարով երջանկություն չես կարող չափել։ Էլ մի, չէ՞։ Լավ, ճիշտ է այն արտահայտությունը, որ ով չի աշխատի, նա չի ուտի։ Ենթադրում եմ այո։ Ըստ ձեզ 5 օր աշխատելը նորմալ է։ Քիչ է։ Parfois, aimer ne suffit pas, que même quand le cœur croit, l'autre ne suit pas. Դուք սիրում եք ձեր աշխատանքը։ Ես իմ բոլոր աշխատանքներն եմ սիրել, եւ եթե ինչ-որ բան ինչ-որ մի փուլում չեմ սիրել, շատ արագ այդ աշխատանքից դուրս եմ եկել, որովհետեւ եթե ինչ-որ բան չես սիրում, որևէ աշխատանք չես սիրում, ապա Ա, չես կարող տալ այդ աշխատանքին այն ինչ որ դու կարող ես, Բ, չես կարող ստանալ այդ աշխատանքից այն ինչ որ ուզում ես ստանաս կամ ճիշտ է որ ստանաս, իսկ գիտելիք կրթություն, եւ ընդհանրապես աշխատանքը այդ պարագայում դառնում է բեռ։ Իմ համար աշխատանքը դա հաճելի միջավայր է։ Ես օրինակ երբ որ ժամը 10-ին գնում եմ աշխատանքից տուն, Հոգնած չէ։ Ես հոգնած չեմ, մեկ, Բ, երբեք օրինակ չեմ իմանում, երբ եկավ 5:30-ը, երբ եկավ 6-ը, երբ եկավ 6:30-ը, այսինքն այնպես չի որ ես 6-ն ա, ուզում եմ գնամ, չեմ կարողանում գնամ, որովհետև շատ աշխատանք կա։ Ես սիրում եմ իմ աշխատանքը, մնում եմ անում եմ իմ աշխատանքը եւ այն փուլում, երբ որ համարում եմ, որ այլևս այդ օրը այլևս իմ աշխատանքը էֆեկտիվ չի եւ անիմաստ է մնալ աշխատավայրում, նոր գնում եմ։ Սիրում եք ձեր աշխատանքը։ Ահա, շատ։ Ինչ եք աշխատում։ Visual merchandiser։ Բայց ո՞րն է եղել ձեր կյանքի այն երազանքի աշխատանքը։ Հագուստի մոդելավորող, համ ավարտել եմ, համ էլ աշխատել եմ։ Լուրջ, բա հետո խի եք թողել։ Չեմ թողել, ասեմ ձեզ։ Ինչքան աշխատավարձ պետք է ստանա մարդը, որ իր կյանքը հարթ գնա։ Ավելի շուտ ոչ թե ինչքան, այլ իրա ծախսը դա ամսվա եւ պլյուս իրա հաճույքների համար իրան հերիք ան։ Եթե ամեն մեկինը տարբեր, եկեք եթե գաղտնիք թողել։ Լավ, ճիշտ է այն արտահայտությունը, որ ով չի աշխատի, նա չի ուտի։ Հա։ Իսկ շաբաթական մարդը քանի օր պետք է աշխատի, ըստ ձեզ։ Ու քանի ժամ։ Նայած ինչքան է իրա օրգանիզմը ունակ Դիմանում։ աշխատելու։ Մի հատ հարց ես ձեզ տամ։ Տվեք։ Ինչքան աշխատավարձ է ձեզ պետք, որ դուք կարողանաք ձեր ժամանակը ճիշտ կառավարեք։ Ես հենց նոր իրեն ասում եի, 350 հազար է, ինձ այսքան հերիք ասաց։ Մենակով, հա։ Ու տնեցիկի հետ։ Չէ, տնեցիկից առանձին։ Բայց ինքը ասաց իրան 1 միլիոն է պետք, ասում եմ ինչ ես անում։ Ճիշտ է, լուրջ։ Համար ես ավելի փորձառու, այսպես ասում, հա, երիտասարդներից, երբ որ դու համատեղում ես քո սիրելի աշխատանքը ճամփորդության հետ մեկտեղ, պետք է իհարկե 350-ը ավելի բարձր լինի, 350-ը պետք է լինի ամենամինիմալ շեմը աշխատավարձի։ Ես քչով բավարարվող եմ։ Եթե սիրում եք կոմֆորտ, կոմֆորտի համար պետք է վճարել։ Հա։ Եվ պետք է սիրելի աշխատանքը համապատասխանի ձեր ընտրած այդ կոմֆորտ միջավայրը։ Այո։ Այսինքն սիրեք այն ինչ անում եք, էլ չեք մտածի, որ աշխատում եք, կապ չունի որտեղ։ Touché, j'aurais dû lire entre tes mots, voir plus loin que mes peurs, mais j'étais pris Բարև ձեզ։ de mes propres Սիրում եք ձեր աշխատանքը։ erreurs. T'étais déjà parti. Սիրում եք ձեր աշխատանքը։ Ես նոր պետք է ընդունվեմ աշխատանքի, բացառելա վաղվանից աշխատանքի մեջ եմ մտնում։ Շնորհավորում եմ, թե ցավակցում եմ, չգիտեմ։ Բոլորիս տոնը շնորհավոր լինի, բոլորը առողջ լինեն, երջանիկ լինեն, աշխատանք ունենան, գումարային չափը բավարար լինի։ Ինչքան է գումար է ձեզ պետք լավ ապրելու համար։ Ամսական։ Գիտեք ինչ, երբ գումարը ընդհանրապես գումարը բավարար չի լինում։ Շնորհակալություն, կտանք շատ մերսի։ Մերսի։ Որ խնդրեմ, հալա։ Այո։ Գիտեք, բավարար չի լինի գումարը, որովհետև գումարը ոնց են ասում, կա, երկրորդ չկա։ Այս գների թանկացման հետ միասին։ Բարձրացնում են, ավելի թանկացնում են, դրա էֆեկտը չենք նկատում։ Ձեր աշխատանքը սիրում եք։ Ասում եմ։ Ինչքան գումար է պետք մարդուն, որ կարողանա լավ ապրել։ Ոյ, նայած լավ ապրելը ում համար ինչ ա նշանակում, ինձ համար դա ճամփորդելն ա, այնքան ինչքան որ հիմա վարձատրվում եմ, ինձ թույլ ա տալիս ճամփորդել։ Լզված եմ։ Կասեք, մարդը քանի օր պետք է աշխատի ըստ ձեզ։ 5 օրը ճիշտ է, թե քիչ, թե շատ, թե Ասեմ, մարդիկ կան, ովքեր աշխատում են շաբաթը 7 օր ու հաճույք են ստանում դրանից, մարդիկ կան շաբաթը 2 օր են աշխատում ու հոգնում են։ Ինձ թվում է, նայած ոնց ես վերաբերվում աշխատանքի, դու նայած աշխատանքի ծավալը ինչքան է։ Դե հա, ճիշտ է այն արտահայտությունը, որ ով չի աշխատի, նա չի ուտի։ Իրականությունը այլ բան է փաստում, բայց կարծում եմ, որ ճշմարտություն կա դրանում։ La vie. No me fui de repente, me fui sin que lo vieras. Apagué poco a poco todo lo que quedaba. Aprendí a Կպատասխանեք երկու հարցի։ Երկու հարցի, 12 հարցի պատասխանեմ, եթե կառուցողական սիրուն հարցեր տաք։ Այո, սիրում եք ձեր աշխատանքը։ Մանիպուլյատիվ հարցեր չտաք։ Չեմ տալիս։ Եթերում եք։ Սիրում եք ձեր աշխատանքը։ Գժվում եմ աշխատանքից։ Ինչ եք աշխատում։ Բժիշկ կոսմետոլոգ եմ։ Վաու։ Այո։ Ինչքան գումար է հարկավոր մարդուն երջանիկ լինել։ Երջանիկ լինելու համար փող էլ պետք չի։ Լուրջ։ Ես իմ հայրենիքում եմ ապրում։ Լավ, ճիշտ է այն արտահայտությունը, որ ով չի աշխատի, նա չի ուտի։ Ով չի աշխատի, նա չի ուտի։ Կարա չաշխատի, բայց ուտի։ Ոնց։ Հա? Ոնց։ Հենց ուտեց։ Դուք կարաք առանց աշխատելու։ Չունեք, հարազատ չունեք։ Կօգնեմ, որ Բա ինչի եք ապրել, երեխա ունեցել, հա, ծնողներ ունեք, Դե հա։ հարազատներ ունեք, վերջի վերջո շրջապատ ունենք, Հայաստանում ենք ապրում։ Լավ, ճիշտ եք։ Իսկ հա, ինձ թվում է, հա։ Կասեք, 5 օր աշխատելը նորմալ է։ Ես արդեն աշխատում եմ 5 օր։ Լավ, 3 օրը վայելում եմ։ 3 օրը չէ, 2։ 2 օրը, հա։ Այո։ Ես աշխատանքային օրերը աշխատում եմ։ Չեք օգնում։ Չէ, Չէ։ չէ։ Ասեմ, որ աշխատում եմ Գյումրի քաղաքում։ Երևանից ամեն օր գնում գալիս եք։ Ամեն օր չէ, բայց գնում գալիս եմ։ Չեք հոգնում։ Բացարձակ։ Եթե աշխատանքդ սիրում ես, Իսկ ձեզ համար կարևոր է աշխատակիցները լավը լինեն, թե գումարը բարձր լինի։ Կոմֆորտ պետք է լինի իմ աշխատանքի տեղը, ես ամեն ինչ կստեղծեմ։ Վերջ, ընտիր, մերսի շատ։ Ատմոսֆերան ա պետք լավ լինի։ Լավը լինի։ Առավոտները կոֆե խմում եք սենց ընկերներով, հա։ Հա, ոնց, Այդ ասեք, որ ամենալավն է։ Առանց կոֆե խմելու Երևան կարելի արթնանալ։ Նե։ Զարթնում ենք, որ վայել ենք։ Et continuer. Սիրում եք ձեր աշխատանքը։ Շատ։ Ինչ եք աշխատում։ Հայվան Արմենիայում եմ աշխատում։ Խորհուրդներ եմ տալիս։ Հա, ինչքան աշխատավարձ մարդը պետք է ստանա, որ երջանիկ լինի։ Կարծում եմ այդքան էական չի։ Եթե երջանիկ լինելու հակում կա, քչով էլ կարող է բավարարել։ Բայց ինչքան շատ, այնքան լավ։ Լավ։ Ճիշտ է այն արտահայտությունը, որ ով չի ուտի, նա չի, ինչ չի անի։ Նա չի ուտի։ Այո, շնորհակալություն։ Այո։ Հաստատ։ Բա աշխատանքով է ստեղծվում նյութական բարք։ Դրա մեջ մտնում է նաև սնունդը։ Լավ։ Իհարկե դա փոխհարաբերական է ասած, բայց այո, ճիշտ է, իհարկե։ Ձեզ համար նորմալ է 5 օր աշխատելը։ Այո։ Շատ չի։ Դե, ամեն օր տենց սիրով գնում եք գործի։ Ինչքան աշխատավարձ պետք է ստանաք, որ տենց թույլ լինի ամեն ինչ։ 3 միլիոն։ Շատ է։ Ոչինչ։ Ստանամ։ Okay։ Ճիշտ է այն արտահայտությունը, որ ով չի աշխատի, ինքը չի ուտի։ Конечно։ Քանի օր կուզեիք աշխատել։ Նայած, շաբաթվա մեջ։ Կուզեք 7 օր աշխատել։ Աշխատասեր եք։ Բայց մարդիկ ինչը պետք է սիրեն իրենց աշխատանքի մեջ։ Իրենց աշխատանքը, որ վայելելով աշխատեն, որ չստանան, չգտնվան։ Բայց եթե չի հաջողվել իրենց սրտի աշխատանքը գտնել, ինչ պետք է անեն։ Դուխով մնալ, բան մնալ, ակտիվնի մնալ, շատ պոզիտիվնի մնալ։ Սիրում եք ձեր աշխատանքը։ Շատ։ Ինչքան գումար պետք է ստանաք երջանիկ լինելու համար։ Կարամ գումար չստանամ, բայց ոնց որ զբաղվեմ իմ սիրած մասնագիտությամբ։ Հա, իմացա, ասում եք, զբաղվեմ իմ սիրած մարդով։ Շատ սխալ եմ Սիրած լսել։ մարդու հետ էլ կզբաղվեմ ամեն Լավ, անվճար։